Թուրքիա Արցախի հանրապետություն Հայաստանի պետական սահմաններ Թուրքիա ազգային ժողովի փոխնախագահի ԿՊԱ-ական տեխնազույին տրվող հարցերը այդ մասին են օրինակ ճշտում են ինչ էր անում Ռուբեն Ռուբինյանը Թուրքիայում 2017-ին իշխանապահությունից առաջ անդիմադիրները Ռուբեն Ռուբինյանից ուղիղ ու հստակ պատասխան են ակնկալում Ռուբեն Ռուբինյանը որոշակի ժամանակահատված իր կյանքի անցկացրել է Թուրքիայում Եվ այդ ժամանակահատվածի վերաբերալ տեղեկատվություն որևէ մեկից չի տրվել հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինքը արդեն բավական երկար ժամանակ է հանդիսանում է հանրային պաշտոնյա։ Այս նույն իշխանությունը մեզ արդեն հրամցրել էր մի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը կարող էր լինել Թուրքի լրտես Օմեգա մականունը կրող կարող է ազգային ժողովի այս անգամ էլ նախագահի տեղակալի պաշտոնում առաջարկել Թուրքի լրտես։ Ես 2017 թվականին մի քանի ամիս անցկացրել եմ, ավելի շուտ իրականացրել եմ հետազոտություն։ Ձեր Թուրքիայում գտնվելու նպատակը եւ շարժառիթը ինձ համար օրինակ տեսականորեն կարող է հանդիսանալ այն իրավիճակը, երբ դուք եք գնացել ձեր հերթական լրտեսական տառը ստանալու, ինչպես եւ ձեր գործընկերներ, ով որ զբաղեցնում էր ազգային ժողովի նախագահի։ Ես հասկանում եմ, որ ճշմարտությունը լսելու է, բայց մեծամասնությունը ստիպված է լինելու պարբերաբար այս դահլիճում լսել այդ ճշմարտությունը։ Շատ ուղիղ հասկանանք դուքի վերջո ինչ եք արել Թուրքիա։ Հետազոտություն եք իրականացրել Թուրքիայի Հանրապետությունում գործող Սաբանջը համալսարանի կից գործող Ստամբուլի քաղաքականության կենտրոնում 17-18 թվականներին։ Խնդրում եմ շատ ուղիղ, ի՞նչ հետազոտության մասին է ի վերջո խոսքը, եւ դուք փաստորեն եկել եւ Հայաստանում տեղի ունեցել 2018 թվականի ձեր գալուց հետո, Թուրքիայից ձեր վերադառնալուց ամիջապես հետո տեղի ունեցել հայտնի իրադարձությունները 18 թվականի։ Ես իրականացրել եմ այո հետազոտություն ձեր նշած քաղաքական հետազոտությունների կենտրոնում, թեման Թուրքիայի հասարակական կազմակերպությունների դերներ Թուրքիայի ժողովրդավարացման գործընթացում։ Եթե շատ ուղիղ հարց եք տալիս, արդյոք Թավշյա հեղափոխությունը թուրքական պրոյեկտ էր, եթե դա էր հարցը, կարծում շատ բովանդակային հարցերի դեպ, պատասխանն է ոչ։ Տիգրան Աբրահամյանը ընդգծում է, որ Արցախի որոշ շրջաններ ու գյուղեր Ադրբեջանին հանձնվեցին նոյեմբերի 9-ից հետո։ Իշխանությունները դա պատճառաբանեցին նոր պատերազմի վտանգով։ Հիմա ռազմական վերլուծաբան պատգամավորը ճշտում է, ինչ երաշխիք կա, որ նույն հիմնավորմամբ Հայաստանի տարածքները չեն հանձնի Թշնամուն։ Նախ ինչ վերաբերում է հին թաղերին եւ Խծաբերդին եւ Դիզափայտին։ Դրանք չեն հանձնվել, դրանք ապօրինաբար նոյեմբերի 9-ի հայտարարության, Երակոմ հայտարարության ակնհայտ խախտման ադրբեջանական հարձակման արդյունքում գրավվել են։ Պետական սահմանը միջազգայինորեն ճանաչված, նաև գիծ չէ, դա որոշակի երաշխիք։ Դա ոչ միայն Հայաստանի Հանրապետության սահմանն է, այլ նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության սահմանն է։ Ձեր ասած հիմնավորմամբ ցանկացած պահի Ադրբեջանը կարող է մտնել եւ զավթել Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներ։ Դուք հետագայում դա կհիմնավորեք նրանով, որ դուք չեք ցանկանում թույլ տալ, բայց Ադրբեջանը ապօրինի բռնազավթվեց։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին չպետք է ունենա անվտանգության զգացում, չպետք է ունենա անվտանգության երաշխիքներ առ այն, որ հետագայում Ադրբեջանի լկտիության, սանձարձակության կամ հետագայում իր զինուժի կարողությունը մեծացման պարագայում կհավակնի այն տարածքներին, որի մասին այսօր էլ հայտարարում է։ Ռուբեն Ռուբինյանը օգտագործում է միջազգայինորեն ճանաչված սահման ձևակերպումը, Արսիկ Մինասյանը պնդում է, դա վտանգավոր տերմին է։ Ընդդիմադիրը հորդորում է չշփոթել հողօգտագործման տարածքները պետական սահման հասկացության հետ։ Եթե դա համոզմունքն է ձեր, ուրեմն բացատրվում է, թե դուք ինչու եք անընդհատ տարածքներ զիջում եւ համարում եք, որ ընդամենը մենք Ադրբեջանի հետ ապահովում ենք սահմանագծում կամ սահմանաճշտում։ Չկա այդպիսի բան։ Հենց սա է հիմքերի հիմքը, երբ որ դուք մեր տարածքային ամբողջականությունը բերե հասրել եք այս վիճակին, երբ հանձնում եք, պարզապես հանձնում եք։ Հակառակը, ես կարծում եմ, որ ձեր ասածները տանգավոր, ինչու՞։ Որովհետև երբ որ դուք պնդում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված սահմանգոյություն չունի, դա նշանակում է տալ փաստարկ Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանը կարող ասել չունի միջազգայինորեն ճանաչված սահման, շատ լավ դրա համար էլ ես եկել ճում եմ։
Թագուհի Թովմասյան արտգործ նախարարի պաշտոնակատարի հայտարարությունն է մեջբերում։ Ճշտելով, Արցախի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի տարածք անվանելուց հետո ներողություն չեն խնդրելու։ Որ դա արտգործ նախարարության օգտագործած եզրույթը չէ։ Արտգործ նախարարության հայտարարության մեջ հղում է արվում նրան, որ Իլհամ Ալիևը ինքը նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության տակ ստորագրություն դնելով ֆիքսել է, որ կա Լեռնային Ղարաբաղ, իսկ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշում է Լեռնային Ղարաբաղի տարածքներ։ Մենք ըստ էության օգտագործում ենք Ալիևին հաճելի բառապաշար եւ չենք ուղում սխալը։ Ռուբեն Ռուբինյանի ընտրությանը ընդդիմադիրները չմասնակցեցին, ԿՊԵ-ական թեկնածուն ընտրվեց միայն իրենց խմբակցության ձայներով։ Ազգային ժողովում հնչում է Հակոբ Արշակյանի հրաժարականի տեքստը, ինչ էր գրել, երբ հրաժարականներ տալիս լրագրողի նկատմամբ բռնություն կիրառելուց հետո։ Անդիմադիրները հիշեցնում են, որ Հակոբ Արշակյանը ասել էր, թե պատրաստ է պատասխանատվություն կրել։ Չկրեց, նոր պաշտոն է ստանում։ Արդյոք սովորել եք տիրապետել ձեր էմոցիաներին, թե ոչ։ Հասարակությունը այս մասով իր գնահատականներն է տվել, ստանալով նրանց կողմից վստահության մանդատ, ես հայտնվել եմ խորհրդարանում։ Մյուս լրագրող պատգամավորը հիշեցնում է Հակոբ Արշակյանի հակառուսական անցյալը։ Համացանցում կան այն նկարները, որտեղ դուք պաստառները ձեռքներիդ հակառուսական ակտիվիստ եք աշխատում։ Մոտ 10 տարի առաջ տեղի ունեցած դա իրավիճակային դրվագային միջոցառում է եղել, եւ ես այդ մասով չեմ ցանկանա մեկնաբանություն տալ։ Արդյոք դուք վճարվել եք ձեր հակառուսական գործունեության համար։ Որքան եք վճարվել։ Իսկ եթե չեք վճարվել, ապա հակառուսական եւ հակապուտինյան ձեր դիրքորոշումը հիմնված է եղել ձեր համոզունքների վրա։ Ես ձեր հարցը կոռեկտ չեմ համարում եւ առաջարկում եմ, որ մենք առաջնորդվենք ավելի կառուցողական օրակարգերով եւ այստեղ չքննարկենք, թե ով ինչի համար է վճարվել։ Աննա Մկրչյանը ոչ թե հարցնում, այլ արձանագրում է։ Հակոբ Արշակյանը պատերազմի օրերին այլ ԿՊԵ-ականների հետ շուկայականից մի քանի անգամ թանկ $600 զրահաբաճկոններ են գնել։ Ազգային ժողովի փոխնախագահի թեկնածուն սահմանափակվեց մեկ նախադասությամբ։ Ձեր տված ինֆորմացիան չի համապատասխանում իրականությանը։ Հույս ունեմ, որ ձեր այս պատասխանը կդառնա կամ մեղադրական եզրակացության, կամ ձեր ապագա ցուցմունքի մի մասը։ Լարվածությունը ուր որ է պիտի պայթեր, եւ դա սկսվեց Վաղարշակ Հակոբյանի ելույթից։ Նրա ասածը զոհվածի Հայր Գեղամ Նազարյանը դիտարկեց որպես սպառնալիք։ Հետագա քննարկումներում մենք հարգենք մեկս մյուսին, այլապես չի ուզենա սա ասել, բայց վստահեցնում եմ ձեզ, եթե մենք կենտրոնանանք այդ գործելավոճի վրա, վստահաբար դուժողը դուք եք լինել։ Շնորհակալություն ուշադրության համար եւ խնդրում եմ պահպանեք էթիկայի նորմերը։ Ես ձեզ արդեն ներկայացրեցի, ինչի համար ենք մենք ստացել մանդատ։ Վաղարշակ, շնորհակալություն, ուրեմն պահեք ձեզ հանգիստ եւ մնացեք կառուցողական եւ էթիկայի դաշտում։ Հարգելի գործընկեր, ոստիկան։ Հարգելի։ Ուրեմն մեա խնդրում եմ ապահովել։ Հանգիստ, Ո՞վ է ձեզ սպառնում, մի վախեցիք, ես ոչ մի չեմ սպառնում։ Պարոն Հակոբյան, մի ռոպե, այն իշխանությունը, որը սուկ բերեց հայոց ամեն օջախի մեջ, ասում եք մոռանանք էսի, ձեր ձեռքի տանք օրինակ քննարկենք։ Հիմա ասում են ժողովուրդը մեզ քվյարկել է, լավ են մարդիկ, որ ցավ են ապրում, չեն խոսում, թե այն մարդկանցից շատ-շատերը, որ այո քվյարկել են, որտեղ ականջին փսփսացել են, լավ է, երեխեք էլ Ղարաբաղ չի գնա, ասել են Ղարաբաղ չի գնա, այդ մարդն ուրախացել է, բերել են չկահավորված դիրքի վրա են կանգնացրել, էլի նույն թուրքն է դեմը։ Իրականում երեխեք Ղարաբաղ չի գնա, տանք պրստենք, Ղարաբաղից հանձնեցին, թուրքին մոտեցրեցին մեզ։ Եվ այս պայմաններում ձեր քեղմել։ Ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում Հակոբ Արշակյանի թեկնածության քվեարկությունը չորեքշաբթի է։ Այդ օրը կսկսվի նաև երրորդ փոխնախագահի ընդդիմադիր Իշխան Սաղաթելյանի թեկնածության քննարկումը։ Շաքիղ Ղազարյան, ժամը լրատվական։